Հո-հո, Կամանչայում ենք, փորձելու ենք մեր սիրելի հեքիաթային տոնի հետ ասոցացվող ստեղի ուտեստները։ Առաջատարներից մեկը տոլման է, նրբահամ, տոնական, հայկական։ Շատ լավն է։ Հրաշահամ ղավուրման, հալվում է միսը, մարմելադ։ Այս թիակը դեմս դրածա չեմ դիմանում։ Կծու բիբար։ Հո-հո, հո-հո-հո, առասանդկլա։ Սմբուկով ու տավարի մսով աղցանը լրիվ արժանի է տոնական աղցան կոչվելու։ Սուրբ սմբուկ, ընկույզ, միս, թարմ բանջարեղեն։ It is ավանդական strawberry breeze։ Պանիրը, պանիրը, պանիրը։ Թաբուլեն համային տպավորությունները թարմացնելու համար։ Իմ ամենասիրած հատվածն է մսային բզբզալիքները ու հատկապես խալադեցը։ Մանանեխով ստեղի պատրաստածն է։ Սուջուխը, աստուման, սալը, սև հացով, համաձայնեք, չէ՞։ Անտիրություն, խելագարություն։ Շատ լավն է։ Ձյուն անենք մի քիչ բադրջանի ռոլեր, համով տոնական բզբզալիք։ Ես ուտեմ, ինչ եմ դիմանում։ Էս էլ մեր բուդը, ուղղակի մեր բուդը թիակ է։ Օֆ, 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 օֆ։ Ուտեստի գաղտնիքը սաղ կայֆը տակն է։ Հաճարով, սնկով փլավ։ Անմարդկային համով։ Դե սրանից հետո բան պետք է, ամոթ ինձ։ Ես էլ ձեզ եմ սիրում։ Շատ ճիշտ է եփված, ոսկեզօծ սոխառածը ու տապակած սունկը կատարելություն է։ Տոնական սեղանը առաջարկում են գեղեցկացնել ավանդական խորովածով, հայկական կրակի համով։ Ոնց կլինի առանց թթու։ Ձեզ, մեզ բոլորիս ուրախ տոներ։ Բարև ձեզ, ինչ հյուրասիրեմ ձեզ։ Դուք գեղեցկացնում եք այս ռեստորանը։